Ինչ խնդիրների դեպքում եք սովորաբար դիմում պոլիկլինիկա? Երբ որ վատանում եմ, սիրտս վատանում, ճնշումս բարձանում, շաքարս բարձանում։ Այստեղ մատուցվող ծառայությունների հիմնականում գոհ եք։ Անալիզները նշանակի առավ որ գալու եմ տամ ամեն ինչից գոհ եմ ազիջա։ Անվճար կամ զեղչով դեղերից դուք օգտվում եք։ Այո։ Օգտվում եմ։ Այս դանդ շաքարով հիվանդ եմ։ Դրա համար ասենք եկել եմ, հիմա ամեն ամիս գալիս եմ ստուգման։ Հիմա այսօր իմ օրն է։ Դրա համար եկել եմ ստուգման։ Եվ դեղ պետք է ստանամ։ Ընտանեկան բժիշկ ունեք։ Ընտանեկան։ Հա։ Չէ, թերապևտն է։ Հնարավորության սահմաններում ստանում ենք այդ դեղերը։ Բոլոր դեղերն էլ հնարավորություն, եթե լինում է, չէ, չկա։ Իսկ ինչպես է հնարավորություն, այ տարեկան այսքան չափաբաժին հասնում։ Դե ինչպես են մեր պետության հնարավորությունն, այնպես էլ մեր պոլիկլինիկայի հնարավորությունն է։ Պետությունը ինչ որ տալիս է, դա մենք ստանում ենք։ Հետազոտության համաձայն դեղ ստացողների ընդամենը 33%-ն է գոհ։ Կասեք, ինչու՞մ է խնդիրը, որ մարդիկ մասնակի վճարովի կամ անվճար դեղերի հետ կապված որոշակի խնդիրների են հանդիպում։ Խնդիր դեղորայքի հետ կապված իհարկե կա։ Դեղորայքի հետ մենք ունենք երկու խնդիր։ Բնականաբար հիվանդները ունենք, որ ստանում են բավականաչափ շատ քանակությամբ դեղորայք, հա, մենք ունենք սահմանափակ որոշակի գումար։ Այսինքն այդ գումարի սահմաններում մենք կարող ենք տրամադրել բնակչության դեղորայք։ Եթե հիվանդը ստանում է 7 դեղորայք, հա, մեր գումարը չի բավականացնում այդ 7 դեղորայքը իրեն տալու, բնականաբար մենք այդ 7 դեղորայքից 3-ը կամ 4-ն ենք տալիս։ Սա խնդրի մի կողմն է։ Մյուսը, որ երբեմն հիվանդներին նշանակվում են բավական թանկարժեք պրեպարատներ, հատկապես եթե հիվանդը բուժվել է ստացիոնար պայմաններում եւ դուրս է գրվել, հա, նշանակվում են բավական թանկարժեք պրեպարատներ, եւ երբ որ հիվանդը արդեն ներկայանում է պոլիկլինիկա, որպեսզի ստանա իրեն նշանակված դեղորայքը, մենք առաջարկում ենք իրեն համարժեքները, այսինքն մենք գնումներով ձեռք ենք բերում ավելի մատչելի տարբերակը, որովհետև այլ հնարավորություն մենք չունենք։ Տարբեր, անկեղծ ասած, կան հիվանդներ, որ օգտվում են, որովհետև նախ բացատրում ենք, որ այս դեղի եւ այս դեղի մեջ տարբերությունը ինչ որ առանձնապես մեծ չի, հա, ուղղակի նրագինը ենթադրեն 20,000 է, սրագինը 2,000 է, իսկ հիվանդներ կան, որ գերադասում են, որ ասում են, լավ, ես կգնամ այն թանկը կառնեմ, դա արդեն իրենց ընտրությունն է։ Որքանով տեղյակ ենք, ցանկը պետք է փակցված լիներ նաեւ պատին, որն է պատճառը, որ փակցված չի։ Դեղորայքի ցանկը պատին փակցնելու պատճառը ռենը, որ այդ ցանկը բավական մեծ է, հա, ինքը այսպեսի բավական հաստափոր է, եւ պատին փակցնելը կարծում եմ, որ մի քիչ այդքան էլ եւ հիվանդների համար էլ հարմար չի, որ կարողանան տեսնել դեղորայքը, իսկ այսպես իրենք մոտենում են եւ բժշկին եւ բուժգծով տեղակալին, ցանկը իրենց առջև, հա, նայում են, տեսնում են, ինչ որ եթե ինչ որ հարցեր կա, քննարկում են։ Որ դեղերն են առավել պահանջարկված եւ որ դեղերը կուզենայիք, որ ավելի շատ լինեին։ Մեծ մասով սպառվում են ճնշման պրեպարատները, որոնք միշտ լինում են, ոչ թե մեկ, այլ համարյա թե մեկ տասնյակի չափով ունենում ենք, հոգեմետեղորայքն է ունենում ենք, ինսուլիներն է միշտ լինում են, նենց չի, որ չի լինում, ունենում ենք, հազարից մի բան, որ չի լինում։ Ուրիշ պոլիկլինիկայից են ինձ ուղարկել այստեղ, այնտեղ ֆյուրոգրաֆիա չկա, երրորդ մանկականի մոտի, աշխատում եմ, չօգտվեմ, որովհետև չեմ էլ վստահում, ճիշտ ասած։ Ուղղակի պարզապես հիմա շահառու եմ, պետք է պարտադիր բոլոր կաբինետները անցնեմ։ Ցածր աշխատավորձ են ստանում, իրանց էլ ես չեմ մեղադրում։ Իրանք էլ իրանց աշխատանքը իմ կարծիքով բարեխիղճ չեն կատարում։ Ինչ առումով կոնկրետ ավելի ասեք։ Դենից մատների արանքով են էլի նայում ամեն ինչին։ Հաճախելիությունը բավական բարձր է մեր մոտ, ամսական միայն թերապևտների մոտ մենք ունենում ենք 2000-ից ավել հաճախումներ, որ կարծում եմ, որ քիչ թիվ չի դա, միայն թերապևտիկ հաճախումներն են, իսկ ամբողջ մեր պոլիկլինիկայի մասշտաբով լինում է 25-30,000 հաճախումներ։ Հաճախումները բավական բարձր են, եւ ընդ որում ասեմ, որ տարի տարվա վրա ավելի հաճախումները գնալով բարձր շատանում են։
են։ Եվ ընդ որում ասեմ, որ դրանում նաև դեր ունի այն փաստը, որ պոլիկլինիկաները սկսել են զինվել նոր սարքավորումներով եւ ավելի հագեցված են դարձել, ինչպես նաեւ շենքային պայմաններն են գնալով լավացվում այս վերջին 4 տարիների ընթացքում Երևանի քաղաքապետարանը ամեն տարի որոշակի քանակություն սարքավորումներ է տրամադրում Երևանի քաղաքապետարանի պոլիկլինիկաների։ Հիմնականում մարդիկ բողոքում են անալիզների սխալ պատասխաններից։ Ինչով դա կբացատրեք։ Սարքավորումներն են պատճառը, թե մասնագետների գուցե խնդիր է։ Ոչ էլ մեր պոլիկլինիկայում այդպիսի խնդիր չկա, անգամ լինում է բնակիչների մոտ, որ ասում են, չէ, սխալ է, գնամ ուրիշտեղ ստուգեմ, հա, ուրիշտեղ անալիզը անելուց հետո կամ անալիզը հաստատվում է, կամ եթե անգամ չի էլ հաստատվում, վերջում այսպես մի քանի տեղ փորձելուց հետո համոզվում են, որ պոլիկլինիկայի արած անալիզը ավելի ճիշտ է եղել։ Կլինիկական անալիզները անում ենք Սիսմեքսով, որը էլի կիրառվում է նաև մյուս հիվանդանոցներում եւ դիագնոստիկ կենտրոններում։ ՊԱՊ քսուկները կատարվում են էլի վերջին մեր նորագույն միջազգային բանկի կողմից ցիկի ծրագրով, հա, նախատեսված բոլոր մեթոդները պահպանվում են, այնպես որ կարծում եմ, որ այստեղ այդ խնդիրը չպետք է լինի։ Արդյոք մասնագետների պակաս կա հիմա պոլիկլինիկաներում առհասարակ։ Մասնագետների պակաս, այսպես ասեմ, կարծում եմ, որ ամբողջ հանրապետությունում մենք ունենք կադրային խնդիր։ Դա իմ կարծիքն է, իհարկե, ես նկատի ունեմ լավ կադրեր, բայց պոլիկլինիկան ունի այն բոլոր մասնագետները, որոնք որ անհրաժեշտ են ամբողջ ծավալով բուժ ծառայությունը ապահովել, որևիցե կադրային խնդիր մենք այստեղ չունենք։ Եթե պոլիկլինիկաները դառնան վճարովի, կոկտվեք պոլիկլինիկաներից, թե այդ դեպքում արդեն կդիմեք վճարովի ծառայություններից, կոկտվեք հիվանդանոցներից։ Եթե այս պոլիկլինիկան նորից վճարովի դառնա, ես էլի նորից իմ բժշկին եմ դիմելու։ Ոնց ուզում ա լինի, մենք իրանց սովորել ենք, մեզ գիտեն, մենք իրանց։ Մեր ընտանիքի որը ինչա ոնց ա։ Ընտանեկան բժիշկ ունեք։ Չէ, ստեղ եմ գալի։ Իսկ այս տարայություններից գոհ եք պոլիկլինիկայի։ Շատ։ Դեղերից անվճար կամ մասնակի օգտվում եք, հասնում է ձեզ դեղեր։ Չէ, անվճար չի, բայց կես գնով կարամ այդ համբերեմ եկել եմ։ Իսկ կա է դեղորայք անհրաժեշտ, սովորաբար ինչպես է լինում։ Ավա, ոչինչ։ Ընտանեկան բժիշկ ունեք։ Չէ, ոչ բան, ես ինձ առողջ եմ, բա այդքան բան։ Սուրբ Աստված համար բժշկական կենտրոնի պոլիկլինիկան ուղարկել։ Ընդդե չունեն ֆիլորոգրաֆիա, ուղարկել են ըստ։ Ընտանեկան բժիշկ ունեք։ Այո։ Իսկ մատուցած ծառայությունները ինչպես կգնահատեք։ Նորմալ։ Իսկ անվճար դեղեր կամ մասնակի վճարովի օգտվում եք դրանից։ Այո, ես որպես երկրորդ կարգի հաշվանդամ ես օգտվում եմ։ Ժամանակին եւ արդյոք բոլոր դեղերն է, որ լինում են։ Դի չեմ կարաս։